Առողջության համապարփակ ապահովության մասին օրենքը միայն կարգավորում է կամ պարտադրանքն է սահմանում, որ Հայաստանի Հանրապետությունում պետք է գոյություն ունենա առողջության ապահովության համակարգ։ Բայց ծածկույթի վերաբերյալ հատվածը լիազորել են կառավարությունը որոշի ինչպիսի ապահովագրական ծածկույթ պետք է ունենա, այսինքն որ հիվանդությունները պետք է ներառվեն, որ դեղամիջոցները պետք է ներառվեն եւ սա կառավարության որոշման կարգավորման տիրույթում է գտնվում։ Այսինքն նախընտրական ժամանակահատվածում կարող են ծածկույթը ավելացնել, հետընտրական ժամանակահատվածում կարող են ծածկույթը նվազեցնել։ Նախ 2025 թվականի արդեն դեկտեմբեր ամսվա համար հարկը գանձված է, բայց ուժի մեջ է մտել օրենքը համընդհանուր ապահովագրման, առողջության համընդհանուր ապահովագրման 2026 թվականի հունվարի 1-ից եւ մինչեւ այսօր դեռևս որևէ մեկը ծածկույթի մասին գաղափար չունի։ Հիմա որ մենք բացում ենք արդեն ենթաօրենսդրական իրավական ակտերը, տեսնում ենք մեթոդաբանությունը, թե ինչպես պետք է ծածկույթը կարգավորվի կամ որ հիվանդությունները կարող են ներառել։